Շնորհակալություն եմ հայտնում բոլորիդ։ Երեք սոցցանցով Facebook-յան էջով հայտարարություն տարածեցի, նաև ցանկություն ունեմ այսօր այս միջոցով եւս հայտարարություն տարածեմ որպես անկախության սերնդի ներկայացուցիչ, որպես մտահոգ քաղաքացի Արցախի պետականության եւ մեր հայրենակիցների Արցախում ապրելու իրավունքի։ Գտնվում եմ այստեղ, սատարում եմ ընկերներիս, հացադուլ կատարող ընկերներիս եւ բոլոր մեր գաղափարակիցներին, ովքեր միանում են բացարձակ արժեքները կրելուն, եւ կոչեմ անում անկախության սերունդ հանդիսացող ներկայացուցիչներին այսօր եւս 19:30 գտնվել այստեղ, գեներացնելու մեր մտքերը, մեր գաղափարները կապված Արցախը որպես բացարձակ արժեք ընկալելու, կրելու, պահպանելու, նաեւ հարգեղած դեպքում պաշտպանելու համար։ Այսքանը թերևս, եթե հարցեր կան, կպատասխանեմ հարցերին։ Որպես անկախության սերունդ, ձեր կարծիքով ինչու տղաների նշած այդ անկախության սերունդը չի հավաքվում այստեղ, որովհետև արդեն 4-5-րդ օրն է տղաները հացադուլի մեջ են։ Ինչն է պատճառը, որ չեն կարողանում հավաքվել։ Հացադուլի գլխավոր նպատակներից մեկը նաև դա է, նաև մեր միացումը, այս նախաձեռնությանը նպատակ է հետապնդում, նաև հասկանալու դրա դրդապատճառները ու այն հանգամանքները, որոնք ստիպում են մարդկանց հանգիստ շրջել, մտածելով, որ այն ինչ կատարվում է նորմալ է։ Ձեր ընկեր։ Այն ինչ կատարվում է նորմալ է։ Ձեր ընկերները ծայրահեղ քայլի գնալով այսպես չկարողացան մեծ խմբեր հավաքել, ձեր հայտարարությունը կարծում եք, որ կարողանա ավելի լավորեն մարդկանց ու հրապարակել։ Չեմ կարծում, որ չեն կարողացել այդ մեծ խմբերը հավաքել այստեղ, դա անընդհատ process է, չի ստացվում այնպես, որ կոնկրետ ժամի բազմահազար կամ հարյուրավոր մարդիկ ստեղ լինեն, մարդիկ գալիս են ելնելով իրենց օրվա այդ կարգացուցակից, ելնելով նաև ինչ-որ տեղ հարմար լինելու այդ process-ից, նաև ինչ-որ տեղ մտածում եմ, որ պետք է սա լինի կոչ, որովհետև անհամեստություն չլինի, մարդիկ ճանաչում են ու 44-օրյա պատերազմից, եւ կարծում եմ, որ պետք է այդ ամենը հասիագրված լինի եւ ավելի հասանելի լինի։ Մնացական, երբ որ 44-օրյա պատերազմը սկսվեց, դուք այնտեղ էիք մարտադաշտում, եթե չեմ սխալվում ինքնակամ, հիմա այստեղ եք, ինչ զուգահեռներ կանցկացնեք, երկու դեպքում էլ ինչ խնդիր էիք լուծում։ Այնտեղ պահում ենք ռազմաճակատի խրամատը, այստեղ պահում ենք այն գաղափարը, որի համար կռվել ենք։ Մնացական ձեզ հետ 44-օրյա պատերազմի ժամանակ, երբ լուսանկարները, տեսանյութերը նայում էինք, հենց երիտասարդներ էին անկախության սերունդը, այսինքն պատերազմի դաշտ անկախության սերունդը գնաց, բայց ազատության հրապարակ չի գալիս, ինչ պետք է անել։ Պետք է իրազեկման ավելի մեծ աշխատանքներ տանել, որի կրկնում եմ հիմքը դրել են Նվերը եւ Արթուրը, հայտարարելով հացադուլ։ Տեսակետներ կան, որ չեն միանում, քանի որ այս օրերին բողոքի ակցիա իրականացողները չունեն որևէ հստակ օրակարգ, դրա համար էլ մարդիկ իրենց շուտ չեն համախմբում։ Ձեր օրակարգը որն է։ Մեր օրակարգն է ֆիքսելու, որ Արցախի պետականությունը մեր հայրենակիցների Արցախի իրենց պատմական հողերում ապրելու եւ արարելու իրավունքը բացարձակ արժեք է։ Մենք այս process-ով ցանկացել ենք հասկանալ, կհավաքվի արդյոք այդ կրիտիկական զանգվածը։ Հետաքրքրում է մարդկանց այդ process-ը, հետաքրքրում է, կրում են այդ արժեքները մեր հետ, կիսում են մեր գաղափարները, թե ոչ։ Իսկ մնացածի հետագայի հետ կապված արդեն ձևավորված ուժի շրջանակներում հետագա process-ների հետ կապված կտեղեկացնենք ավելին։ Տեսեք, այն որ բացարձակ արժեք է շատերի համար, իհարկե դա անխոս ընդունելի է, շատերի համար այդպես է, բայց ինչ ենք անում այդ բացարձակ արժեքը անվտանգության համար, ապահովելու համար։ Գաք էստեղ, դստեք, այնուհետև ինչ անենք։ Դուք պատրաստ եք կոնկրետ ինչ քայլերի։ Հասկացա ինչ եք ասում, տեսեք, մեր նպատակը այս պայդրությամբ հետևյալն է. Գեներացնելու մեր մտքերը, հավաքելու բազմություն, հավաքելու անկախության սերունդի ներկայացուցիչներ, ովքեր կրում են մեզ հետ այդ արժեքները, եւ պահանջելու, որպիսի այդ արժեքները եւ Հայաստանի ու Արցախի ժողովրդի կենսական շահերը պահպանվի եւ պաշտպանվի։ Ձեզ ամեն օր կարող ենք տեսնել այստեղ, ամեն օր եք գալու, թե այսօրվա ակցիան է։ Ես ամեն օր լինում եմ այստեղ տարբեր ժամերի,
concret ce am cărut astfel, vor să am mai nemnei că din ustea. Iarți duc care sunt șorsuri a patra zmi masne chițec, ira dar ciunării nanzam masne cțeleg. Zes am arul vagățmele, care sunt șorsuri a patra zmi megavorneri, nici vor sang ca megavor. Iar varciuc noiemberi in nițeto, ai sor, ai nici forte, eu ne numai sor. Քաղաքականության, արտաքին քաղաքականության ասպարեզում հայ-թուրքական եւ ադրբեջանական հարաբերությունների համատեքստում դուք համարում եք նոյեմբերի 9-ի շարունակություն, թե ոչ? Ներեցեք, այդ հարցին չեմ պատասխանի, քանի որ մասնագիտական հմտություններ այս պահին չունեմ ու տվյալները չեմ տիրապետում կոնկրետ, որ պատասխանեմ ձեր հարցին ու խնդրում եմ ֆիքսենք այսօրվա գաղափարը, նպատակը, որի շուրջ համախմբել ենք այսօր։ Որը եղավ այն կարմիր գիծը, որը հատելուց հետո հասկացաք, որ պետք է հիմա էլ այստեղ շարունակեք։ Արցախի Հանրապետության ազգային ժողովի հայտարարությունը։ Զգացիք, որ իսկապես Արցախը վտանգի մեջ է նորից։ Այո։ Ում կողմից։ Այն մարդկանց, այն ուժերի, ովքեր չեն սպասարկում Հայաստանի եւ Արցախի կենսական շահերը։ Դուք հիմա ինչ մտահոգություններ ունեք Արցախի հետ։ Իմ մտահոգությունը նախ հասկանալ անկախության սերնդի եւ ընդհանրապես էլի մեր հայրենակիցների գաղափարները, մտածելակերպը ու ցանկությունները Արցախի կարգավիճակի շուրջ։ Այն քայլերը, որոնք հիմա դուք որդեգրել եք, ըստ ձեզ կտանեն Արցախի անվտանգության ապահովմանը։ Հնարավոր է։ Ամեն դեպքում պայքարում ենք այդ նպատակի համար։ Վերջնարցունքը պարզ կլինի։ Ճիշտ է, նաեւ ներողություն ես ավարտեմ էլի, խնդրում եմ հարցեր չտակ։ Նաև հրապարակային ձևով ուզում եմ եւս մեկ անգամ կոչ անել ընկերներից դադարեցնելու հացադուլը, որովհետեւ այսօր ինչքան կարևոր է այդ գաղափարները, ինչքան կարևոր է ինձ համար որպես ընկեր Արթուրի եւ Նրվերի առողջական կայունությունը, եւ կարծում եմ, որ այսօր հուսով եմ նաեւ ականատես կլինենք ավելի լայն շերտերի արձագանքի, եւ կարծում եմ, որ այն խնդիրը, որ ի սկզբանե դրել էին Արթուրը եւ Նվերը, հասունանում է եւ աճի գրանցման փուլում է։ Այսքանը շնորհակալություն։